you <music> Բարիոր բաց հարթակի շրջանակում մենք շարունակում ենք քննարկել խնդիրները, որոնք հուզում են մեր հասարակությանը, հասարակությանը բնականաբար այդ հետ պատերազմի ամենաշատ հուզող խնդիրներից մեկը դա Հայաստանի հանրապետության տնտեսության վիճակն է։ Այսօր մենք խոսենք ազգային ժողովի Իմքայլը քննباحցության падգամավոր, այսպես ասած տնտեսական բլոկի ներկայացուցի Արտակ Մանուկյանի հետ, բարձր զս պարոն Մանուկյան ը պարմամյան այսպես մի քիչ ընդհանրական հարցնամ հետո իերևիք անցնենք ավելի կոնկրետ խնդիրներին տեսեք վերջին շրջանում ամենանդեպ տտեսագետների այն հատվածի այն մասի մ, վերլուծությունները, որոնք առավելապես շրջանառվում են, այդպես է ստացվել Հայաստանի հանրապետության ամել ոչ մի լավ բան չի խոստանում, այսինքն վերլուծություններում տնտեսության անկում, հա, 7.5% միգուց է եւ ավելի շատ դեռ եւս վերջնական թիվը ամփոփված չէ, արտաքին པարտքը հասել է արդեն 60%-ի ծախմանը հնայի եւ այլն, հետեւաբար այսպես ասենք, վաղը չեմ այսօրը Հայաստանը կանգնելու է տոնտեսական կոլապսի առաջ։ Բաղ չեմ իսոր Հայաստանը կանգնելու է տոնտեսական կոլապսի առաջ։ No, uh, դրա պատասխանը ճիշտն ասած արդեն մեկ շափի ավել ինստիտուտ մատրվել է։ uh, Գիտեք, որ նախատեսված էր Եվրոպա արտատոմսերի ཐողարկում եւ 750 միլիոն դոլարի թողաբաշխումը իրականացվի, uh, շատ ավելի ծածկ % սադրույքով, կան 2019 թվականի սեպտեմբերին իր հիշեմ, 2019 թվականի սեպտեմբերին չկար COVID, Հայաստանը Եվրոպայում ամենաբարձր աճը գրանցած, ասենք բոլոր ցուցանիշներով բավականաչափ տնտեսական առմուջ վերելքի տարի էր, եւ այդ ֆոնի համ, համատեքստում 4.2% տեղաբաշխում եւ հիմա 3.875 բազիսային կետ, ինչը խոսում է նրա մասին, որ Հայաստանի տպտեսական հերանականները այլ ներ օտարի երգ ներդրողների տեսանկից բավականաչափ դրական են դիտարկվում եւ այ այդ կոլապսային դրամատրություն առնвазовը նրանք չեն կիսում իսկ ասեմ որ այդ ներդրողները չեն հենվում էմոցիաների վրա դրանք բոլորը բավականաչափ ողորկի հնարավորություններ են գնահատում ինչպեսի եկամտային հայակական ծունը սնան կարողանալու ես սпасարկես այդ բերը թե ո՞չ հետեւաբար Ա, սրապատասխանը կարծես թե կա այլ բան է որ մենք ել ավելի մեծ ջանքեր պետք է իրականացնենք որբիսի այս նայվ տտեսական իհար իրականի կոլապսը 2020 թվականին համ կառուցվածքում որոշակի փփոխությունները իրականացնենք համել կարողանանք դրան համընդհաս նայվ սոցիալական այն ծագող խնդիրները որոնք որ ծառացած են հայաստանի հարչե դրան կարողանանք բալանսավորված լուծումներ տալ բայց այնուանդեր, եկեք համաձայնվենք, որ 2020 թվականին հաշքանալի է պատերազմը ծանր հետևանքներ ունեցած տնտեսության համար, բայց դրանով հանդերձոր, այն fact նույն ադրբեջանն էլ է ԱՊՀ-ի անդամ, բայց ամենամեծ տնտեսական անկումը իսպահին գն է գրանցված է Հայաստանում, ինչու։ Նախ, եթե մենք դիտարկենք տարածաշրջանի երկրների համատեքստում, այո, այդպես է, օրինակ Վրաստանինը ամփոփված 6.1%-ով է, Հայաստանինը 10% ցուցանիշը։ 7.6% տնտեսական աճում։ Ինչու՞։ Զուտ կայականների կորպես բարձանում ծածը դա տնտեսական ակտիվության ցուցանիշն է։ Ահա երկում տնտեսական աճը մեծ հաշվով չափելու երկու ցուցիչ կա, մեկը տնտեսական ակտիվության ցուցանիշն է, որը 2011 թվականից Հայաստանում գիրառվում է եւ մյուսը ավելի հնա համախառն ներքին արդյունքը, որը ավելի, այսպես ասած, ընթարական համատությունների հիմք է դրել։ Հիմա համախառն ներքին արդյունքը չի գրանցվել, նայەوە մեր դուք նայev ասացիք, որ հնարավոր է 7.5-ից 8% եւ ճշտումներին։ Հիմա երբ որ մենք դիտարկում ենք այս ցուցանիշները, այո, պետք է արձանագրենք, որ ամենամեծ անկումը ես պահի դրությամբ, եթե խոսենք Հայաստանը գրանցվել, բայց նույն ֆոնի ժամանակ, երբ որ ամենամեծ աճը գրանցվել գրանց Հայաստանում, բոլորը ասում են այս աճը ներառական չի եւ այլն եւ այլն։ Բայց ինչու՞ Հայաստանում։ Ես էս հարցին էլ փորձեմ պատասխանել, որովհետեւ այնուհանդերս մենք ունեיցանք կոവിഡ്-ի երկու ալիք եւ նաեւ պատերազմով պայմանավորված, այսպես ասած, բացասական զարգացումներ երկներ կան, որ նոր-նոր են այդ երկրորդ քո COVID-յանում եւ ել չենք խոսում որ այդ պատերազմի ազդեցությունը նրանց վրա չկա։ Իհարկե ասել որ 2020-ը ամբողջովին կլանել է այս հա պատրազմի այսպես շոկերը, դա եւս չեմ կարծում որ ամբողջովին այդպես է, հասկանալի է որոշակի շոկեր, օրինակ որ սոցիալական բեռի դրանք տեղափոխվել են 2020-ի 1-ի համար, բայց այնու anderc մի կարևոր դիտարկում եմ ես կուզենայի ասել, որ այն երկրները, որոնք որ туриզմով պայմանավորված ավելի, այսպես ասած, մեծ եկամուտներ են գրանցել դրանք ավելի շատ են այսպես անկումներ գրանցել։ Հիմա նայեք նույն Ֆրանսիա, այլ երկրներ դուք տեսնեք, որ տնտեսական առումով ավելի շատ են դժուժել։ Հիմա Հայաստանն է առնվազն վերջի ժամանակաշրջանը մենք նա եթե ուսումնասիրենք, կարոսվասկի որոշակի սեգմենտը հենց պայմանավորված էր туриզմով։ դուրիզմ Այսինքն, turist-ը գայ էս էր հարայի սննդի օբյեկտը գործում էր, դրանից առաքտրաշերժանությունն աвелиանում էր եւ սա հանգեցնում էր այլ հավելյալ, այսպես ասած, ազդող գործոններ։ Բայց հանուն արտարություն, ասենք որ օրինակ աշտարի ներքին туриզմ է, այսպես բում ապրեց, այնքան բարձ պատճառը, որովհետեւ դուրս գնալ հնարավոր չէ, այս ցեյցական պակաս փող չպտտվեց երկրում։ Իշտ եկ ասում, որ եթե մենք ուսունաս իրենք բացի բաժարցակ մեկնող ժամանող սփոսաշրջիկների թիվը, այլ ուսունաս իրենք նայես նրանց ծախսերը մեր մոտ եւ դրսում, դրանք գրեթե համադրելի մեծություններ են։ Եվ այն պայմանական միջինից բարձր խավի ներկայացուցիչ կամ միջին խավի ներկայացուցիչ, որը ամանորը նախկինում նշում էր օրինակ Վրաստանում առնվազն եթե չեն խոսում ավելի Եգիպտոս այլ տեղեր: ᱱայս համանախապակումների պայմաններում որոշակի այդ ցախսերը իրականացրել էր Հայաստան, Հայաստանի Հանրապետությունը եւ դրա համար որը եթե մենք ուսունացենք դեկտեմբերի այդ արևթուըքը տեսնենք որ գրեթե համադրել էր 2019 թվականի համանո կներեք այո 2018 թվականի համادرելի ցուցանիշներն են այսինքն այս արումով այո եկամ զուտ հոսքերի արումով այդպես էլ բայց չմոռանանք որ նայev ծախսից բացի այդ շղթաները ասինքն հա հյուրանոցային տնտեսությունը օքեյ բայց նույն հարային սնուդի օբյեկտները ամբողջությամ չեն գործում եւ հետեւաբար նայev պահանջարկի արումը որոշակի այսպես խնդիրներ կա վորոշակի խնդրահարույց պեսպես որոշում կայացվեց, նաեւ կենտրոնական բանկը կայացրեց որոշում, թանկացրեց փողը կոպիտացած երկու օր առաջ թե երեք օր առաջ, եթե չեմ սխալվում, ընդհանուր արժնամբ վերջին շրջանում մոտ 1.5%-ով վերա ֆինանսավորումը բարձրացավ արժեքը։ Հիմա թանկ փողը ինչի կարող է ել։ Նախ ասեմ, որ դե կենտրոնական բանկի համար առաջին խնդիրը դա ֆինանսական գների կայունությունը եւ ֆինանսական կայունությունը եւ որպես կանոն երբ որ գնաճային ճնշումները դու ուզում ես ասպես ինչի համար նայ վ կենտրոնական բանկի համար է, մեկ խնդիրնա այս գործիքակազմերը կիրառում ես խոսել որ այս գործիքով այական ինչ որ մոտեցումներ կլնի վարկային տոկոսադրույքներ շուկայում իհարկե ոչ որտեւ այնուանդեր չմոռանանք որ բանկերը որոնք որ միշտորտ միշտորտ են ա հատկերաբար ասած ավանդատույի եւ վարկառուի միջեւ նրանք վարկավորելիս ստանձնում էր, են որոշակի ռիսկեր։ Այստեղ չափազանց կարևոր է տնտեսության ռիսկայնությունները եւ այն գործունեության տեսակների ռիսկայնությունը, որը դուք կարողանում եք իրականացնել։ Այս պահի դրությամբ այս մասով որոշակի пассивություն է նկատվում, որտեղ ընթանուր առումով գաղափարներ կան, որոնք կարող են ներդումների տեսքով կյանքի կոչվել, բայց բիզնես հատվածը, որը որոշակի եւս ձեռնաпаահ է մնում, պայմանավորված անորոշություններով, բայց եթե մենք ուսումնասնում ենք շարժը, այդ անորոշությունները ամեն օր, հա, կրճատվում են, իսկ մակրոտնտեսական կայունությունը ակնհայտ է, որ եղել է եւ կա, եւ սա խոսում է արդեն որ տնտեսությունը կուտակել էր բավ, բավականաչափ դիմադրողականություն, եւ սրանք երբ որ կառնակարქმեն апа ական հայտա որ սրա էֆեկտը որևէ կերպ չի անդրադառնա այսինքն կապել օրինակ պայմանական վարկավորման տոկոսադրույքը թանկ փողի հետ թերևս Անիմաստ է, որովհետև իհարկե գիտեք որն է, որովհետև Հայաստանում ամենայն դեպս այդ պրակտիկան կա, երբ օրինակի համար եմ ասում, միջազգային գներ, ասենք բենզինի իջնում են, Հայաստանի գների վրա դա չի անդրադառնում, բայց երբ բարձրանում են, այդ արդեն ցանգ բենզինը էլի է բարձրանում։ Հիմա նույն վախը կա, նաև կապված վարկերի հետ։ Վարկերի տոկոսադրույքները ավելի ճիշտ ներերեցուն վերաֆինանսավորման տոկոսադրույքը նախորդ երկու տարվա ընթացքում, եթե չեմ սխալվում, երկու անգամի չի śwets dach hasdez vargeri tokosadervikneri verak bankeri kogmis tervogh ima barsratsvela vakh ka vor bankeri namanzevov karzakan k barsatsnen kartsumen vor etpisi vakh e entharapes tegin chi vor te megaregulyatori hens bovandakayin imas tnaev vor na hiskum e vorpisi ais khanakakanutsna aveli histak lini yev chmorananak vor drank verevit samanaphakayin yev iskan menk khosmenk mi volorti masin vor amena mertsaktsainn և չի կարող, պատկերացեք, կակուտակված կապիտալ եւ գայսա կա մեկը, որի քո տեսանկյունից ոչ որ ռիսկային որը սուբյեկտ է եւ դու նրան ուզում ես վարկավորել, դու նրան փորձում ես ավելի պատկերավորացած շուկայականից ավելի բարձր գնով վարկավորել, դու հետ փակի կգնա հաջորդի մոտ։ Եվ մենք խոսում ենք մրցակցային իրավիճակի մասին եւ չմոռանանք, որ բանկերը ունեն որոշակի capital եւ քննում են ա ոչ ռիսկային հենց հաճախորդների, որովհի կարողանան տեղաբաշխեն եւ իրենց այսպես դիրքը որոշակի փակեն։ Հակառակ դեպքում այդ պատկիրավոր ասած ավանդի ներգրաված դիմաց միշտ պետքա տոկոստան, բայց դրանից եկամուտ չաշխատեն։ Սա Մենք պիտի հաշվի առնենք, որ բանկերը հսկայական կորուստներ կրեցին պատերազմի <y> արդյունքում գյուղատնտեսական վարքերի հետ ս Subsidiavorumների հետ այո եւ եթե ուսումնասիրենք օրինակ անհուսալի վարկերի տոկոսադրույքը այս մասով որոշակի աճ կա եւ սա է որ ես ասում եմ որ իհարկե 2021-ին պետք է նաեւ այս մասով որոշակյութությունների փունք կարծում եք դա ավելի անցնցում կտ, կտ, կտանեն եւ նաեւ չպետք է ಊանալ որ այս համատեքստում երբ որ պատրազմը սկսեց ինչպես ուղագի մասնակցություն, այսինքն նվիրաբերություններ զինծառայողների, այնպես էլ նաև վարկային mass-ով ներումներ, զիճուններ, որ ես ինքս որպես պատգամավոր բարբերաբար մենք ներկայացնում ենք եւ ստանում ենք այդ mass-ով բանկերի իրականացված նայս դրական քայլերը, բայց այնուանդերց 2020 թվականի համատեքստում բանկային համակարգի եւս շաութը գրանցել համատարած, կարծում եմ, որ 2021 թվականին լավ ելավելի կմեծանա նաև վարկավորման ծավալների մոտեցումները անորոշությունների կրճատման ֆոնին։ Իսկ այն ամբողջովին դեր շոկը չեն կլանել, որոշակի մասը դեռևս 21-ին կմնա, բայց տնտեսության դինամիկ զարգացման համատեքստում հատկապես երկրորդ եռամսյակի դեպքում տնտեսական աշխատանքները լավ ելավելի մեծ կլեն, այդ նախագծերը կյանքի կոչվեն, կարծում եմ, դա ավելի նվազ ծցուն կդառնա տոնտեստացի տոնտեսցիան զարգացման նախապայմաններից մեկը ես տոնտեսագետ չեմ, տոնտեսագետներն են, դա ասում, դա ոՏարերկյան ներդրումների ներգրավումն է տոնտեսցիան մեջ։ Հիմա վերջին տարիներին, չեմ ասում վերջին 3, վերջին ասենք 5-6 տարվա ընթացքում, այսպես բացասական կորկա դեպի ներքև Հայաստանի տոնտեսցիան ուղագի ներդրումների մասով, Եվ այդ ֆոնին նաև ես տեսել եմ կամ կարդացել եմ առաջարկներ, օրինակներ եմ ելում, ասենք այդ հետ, հետ պատերազմյան Գերմանիան, երբ որի համար հա, որի զարգացման տնտեսյան զարգացման համար ստեղծվեց ասենք Մարշալի ծրագիրը եւ այլն եւ այլն։ Եվ այդ համապատկերում առաջարկներ են արվում, ասենք Հայաստանը դիմի միջազգային լուրջ փորձագետների, որոնք Հայաստանի տնտեսության զարգացման մարտցրագիր կկազմեն եւ Հայաստանը կսկսի աշխատել այդ ծրագիրով։ Այս դեպք այդ արթարացված տարբերակ է, թե՞ ոչ այստուակած ու մի փոքրելի մենք պետք է իրայիս տարանջատենք ներդրում հասկացողության տակ ինչ ենք ասում որտեղ նույն ձեր ասած մարշալի պլանը սա առավելապես Քաղաքական, այսպես կոալիցիաների հետ կապված աջակցուններ, որի նպատակը այլ քաղաքական, օրինակ ԽՍՀՄ-ի դերակատարումը հետագայում թվազացնելը եւ դրան դերակատարումը առնվազն Հասկանալի է, նա Վարշավյան պակտ կարបាន եւ այլն, այո, այո, բայց եթե մենք խոսում ենք օտարերկրյա ուղակի ներդրումներ եւ դրա հետ կապված սուտ վիճակագրական, այսպես այս, մտեցումների այս, մասով, մենք այլ դեռ նախ պետք է հասկանանք, այդ օտարերկրյա ներդրում ասածը որն է, որովհետեւ ճիշտ եկ ասում այդ կորը այսպես նվազում էլ բայց նույնիսկ այդ նվազման մեջ էլ էլի օրինակ ներդրումներ կային որոնք որ նույն օրինակ Golden Palace հյուրանոցային համալիրը որը པարզված նույն է դախնիկ չէ հա բայց առնվազն փաստաթղթային առումով դա outer եկա սուղակի ներդրում էր հա եւ այս առումով հայաստանի գերխնդիրը նույնիսկ ոչ թե այս բացարձակ թվերն են հա որոնք որտեվ գիտեք ինչ պիկի տարիներին ուննակ հանկարծունաբերության բնակավարը քանի որ համատարար ավելի ցածր ստանդարտներ ուներ եւ բարձր շահութաբերություն ավելի գրավիչ էր որտեվ արակ փող դնում էին արակ համատարար հետ էր տանում բայց հայաստանին հետաքրող ներդրումը մեր երկարաժամկետ տեսլականի առումով դա պետքա լինի տեխնոլոգիաների ներկման հետ կապված ներդրումները որտեվ եթե կա տեխնոլոգիա դա արդեն նոր գաղափար նոր գիտելիքաբերում ավելի քես քիչ այսպես զգայուն է դարձտում շոկերի հետ կապված սա իմ կարծիքով խնդիրը իսկ եթե մենք ասում ենք որ դոնոր հանրությունը ինչքանով է հետակրված եթե այստեղ արդեն չափազանց կարևոր է հետակրությունը ընդհանրապես տարածաշրջանի նկատմամբ այս բայն առնվազն քննարկվող ապա շրջակապման առումով եթե մենք դիտարկենք որպես տեսական հարցություն ինչի որտեղ տեսական եմ ես ասում որտեղ ամեն ինչի կյանքի կոչելու այլ մարուկներն են շատ կարևոր տեսական առումով բավականաչափ մեծ հետաձգվածություն, այսինքն եթե դուք հիմա դիտարկեք որպես դոնոր համաշխային բակ, եթե այլին ծրագրային գաղափարախոսություն, նրանք հետաձգված են, ինչի որովհետև այ կոവിഡ്ով պայմանավորված եւս որոշակի ազատ դրամական միջոցներ են առաջացել, որոնք այս ծրագրերի համատեքստում կարելի է քննարկել, բայց իմ իմ կարծիքով չափազանց կարեւոր է որ մենք այս ժամանակ հատվածը օգտագործենք պայմանական ասած, հա, ապա շրջակապման համատեքստում այդ վագոնը որը որ երթևեկելա, ի՞նչ է տանելու Սա է կարևորագույն համատեքստ, որ մենք պետք է ներդրողների հետ աշխատենք, որպեսզի այդ տեխնոլոգիաների արկայության պայմաններ մեր մրցունակությանն ազդ չլինի, որ այդ վագոնում լինի հայկական ապրանք։ Փաստի ճանաբար հասենք իմ շատերտավոր իրելի հարցին, տեսեք։ Դուք ասացիք, որ պիտի տեխնոլոգիաներ գան, հա պիտի ներգրվեն, այս թող տեխնոլոգիաները պիտի աշխատեն, այդ աշխատանքի արդյունքում պիտի ստեղծվի <strong>product</strong>, որը պիտի արտահանվի եւ թող գա Հայաստանի Հանրապետություն։ Հիմա այդ տեխնոլոգիաները ուր են գալու, ում համար են, ու են գալու, ինչի համար են, ես էս հարցը տալիս։ Տեսեք, միշտ ելվում է իսրայելի օրինակը։ Իսրայելը ժամանակին գիտության վրա, գիտության համար հա հատկացումը մեր բյուջեի մոտավորապես 5%-4-ից 5% է։ Մենք հատկացնում ենք 0.3 տասնորթականը, եթե չեմ սխալվում, կամ 0.26 տասնորթական ավելի կոնկրետ և մենք 0.26 հարյուրորդականով ինչ կարքի գիտություն կարող ենք ունենալ, որ դրանից հետո էլ հլը <strong>product</strong> տանք դառնանք մրցունակ, մեր տնտեսությունը դառնա գերազավի, որ հետո դրանից հետո վերենք ներդրումներ։ Շնորհակալություն, շատ կարևոր հարցադրում է, եթե այս համատեքստում վերջછեսը ազգային ժողովում տեղ ունեցավ խորթանական լսումներ, որ համատարած խոսումներ եւ այդ համատույցները իրականում այսինքն Թուրքիայի գիտության եւ այլն, բայց մռանում են որ այդ գիտությունը նաև սպասարկում է տնտեսությունը կոնկրետ ապրանքներով։ Եվ ես առումով ես շատ կուզենան, որ մենք ոչ թե սկսենք այ հնայի ծախսերի մեծությունը կարևոր ենք, այլ այդ ծախսերի դիմաց արդյունքները։ Եվ այնտեղ շատ կարևոր բան ասված, որը որովևէ էլիտս, պատշաճ ուսումնասիրության արդյունք չեղավ, Gitpet.com-ի, եթե ճիշտ եմ հիշում, ռեկավարը խոսեց, ասած որ այն ֆինանսավորվող ը ծրագրերը որը մենք տալիս են կարծիքականությունը դա խնդիր ունեն։ Այսինքն աշխարհը զարգանում է մի բանով, մենք փող ենք տալու մի բանի, որը որ դեռևս խնդիր ունի։ Մեսառումով ու է որ մենք բոլորըս պետքա ջանքերը մենք տեղենք, ապակերավոր ասած, տեխնիկական բնութագիր դրենք, ինչ ենք մենք ուզում արտադրենք գիտությունով։ Հարստատեցնում դրան ասում են սցենարական պլան։ Այո, եթե մենք սա ճունենք եւ ասում ենք եկեք փողը ներդրենք, դա նման է մի բանի, որ դու դուլունես ինքը կաթում է եւ չի կարա vorakakan փոփոխություն բերի, բայց դու միշտ ակնկալել ես որտեղ ջու լցնեն։ եւ vorakakan զարգացում չի լինի։ Տեսեք խոս խոսքա գնում ասում են երիտասարդ կadrերը։ Այսքան գումար աղելա։ Ինչfor մի չափով բայց ելի որակական փոփոխություն չի հանգեցրել։ Իսկ գուցե մենք պետք է ամբողջովին վերայիմաստավորենք եւ փորձենք այդ տեխնոլոգիաներին համընդհանուր՝ նայev ոչ թե խոսենք միայն հնային, այլ վերցնենք կոնկրետ ցրագրեր։ Այդ ցրագրերը ո՞նն է արժունավետ։ Եթե արժունավետ է, եկեք ավելի մեծացնենք դրա ծավալը, ու դրանով հաճույքը ավելի մեծ դինի։ Ո՞նն է որ ոչ արժունավետ։ Եկեք փակենք այդ ցրագրերը, ստեղծենք նորերը, բայց սա արդեն անկեղծ երկխոսություն է ընդհատում, որ ոչ թե ամեն մ գերատեսչական շահը հետապնդի եւ հավակնի որ ինչքան շատ, ինքան լավ։ Հայល մեր եկտի տեսականից այս ծրագիրի համընդհաց հավակնենք եւ քննարկենք նորը։ Հիմա կարծես թե այս մասով առնվազն Հայաստանի առաջ ցագող մարտարավերնից ռազմամարտունաբերությունն է լոկոմոտիվը, որը ասումա, ես ուզում եմ SSS, ինքնիս սրա համար պետք է այս ծրագիրը, որը ընդհանրում է գիտության այս շղթան, բերենք ներմուծենք բայց այս առումով նաև պետք է իրականացնել արտսնա բերության հետ քայլերը, քրթական համագարկ։ Հիմա ես գախնիկ բաց հայտած չեմ լինի։ Դուք խոսեք կամայական մասնավոր ընկերության հետ։ Այն կադրը, որը որ բուհա ավարտում է։ Այդ մասնավորը եւս ճան կներդրում պայմանական ասած ቱրիզմի ոլորտի մասնակց IT-ին։ Երկու ամիսել ቱրիզմով սկսած արցանց համագարկերը վերջացած այլ փորձում աս սովորածն ինչպես աշխատել։ Սա արդեն իսկ խոսում է, որ դու կոպի տեսանկյունից սխալ էս ապահովը պետքա փորձես հնարավորնես այդ ճեղքերը փակես եթե մենք այս ճեղքերը չփակենք ապա այդ նույն ուղղության վրա շատ ավելի մեծ գումար ենք տալի եւ ամենակարևորը կորցում ենք ժամանակ հենց սա է որ կարծում եմ խնդիների համատեքստում մենք պետքա սկսենք աճանաբար ավելի մեծ չափով խոսել այլ ոչ թե ելնենք մենեն ասենք այս ծախսը բավարար չէ գներեք այդ նույն պետական ֆինանսավորումից մենք կարող ենք խոսել օրինակ Չինաստանի մասին որը որ շատ ավելի հնայում քիչ տոկոսադրույքի մասնաճաշնով շատ ավելի մեծ ապրանքներ է տալիս եւստեղ իհարկե կարեւոր է նաեւ այնտեղ պետական բուհական համակարգում պետության դերակատարումը կարողանում է ավելի մեծ գաղափարներ իրականացնել բայց սրա հիմքում ծրագիրն է։ Ծրագիրը ճիշտ է, հիմքում կա, բայց ընդեղ արդեն Չինաստանը կարող են իրեն նման բան թույլ տալ, որովհետև ներքին ներդրողն է գիտության վրա փող դնում, որովհետև այդ գիտությունը ստксеլա եկամտաբեր դառնում։ Ահա հիմա մենք ինչ ենք անելու, ինչ պիտի անենք, որ գիտությունը դառնա եկամտաբեր, որպես առաջին քայլ ընդունում եարվում, որ գիտությունը պիտի սկսի ֆինանսավորվել ու շատ, կրթությունը պիտի ֆինանսավորվի ու շատ։ Այդ որ Ձեր ասած այդ բացերը լրացնել։ Հիմա մեր կրթական համակարգը, այս օրինակ այն որը կապում է 2017 թվականի մեր բուհական համաճարային բանի մեջ հայց եմ համապատկերում ինձ տեղը բուհական կրթության ես արսափել ես մոռացել եմ այդ թվերը ես վախենում եմ որ 2020 թվականին այդ թվակը թվերը եթե հերապարակվեն իրանք այլ ավելի արսափելի են դինելու հետեւաբար մենք ցտացնում որ հայտնվել են փակ շղթայի մեջ մենք մեր կրթությունը թույլ է, հետեւաբար գիտությունը թույլ է, հետեւաբար գիտցանը չենք ֆինանսավորում, հետաբար գիտությունը եկամուտ չի বেরում, հետեւաբար մենք կրթությունը չենք ֆինանսավորում։ Շատ կարևոր հարցադրում եք անում։ Բոլոր համաթվերը, որը որ մենք ուսումնասիրենք, օրինակ, որը որ ես եմ ուսումնասիրում, գլոբալ մրցունակության համաթիպը։ Այդտեղ կրթության բաղադրիչը։ Ինչա ցույց տալիս, որ մեր ազգը տաղանդավոր է։ Իդոք սա հենց խոսքեր չի, եթե մենք Ուսումնասիրենք մենք տաղանդների ներգրավման առումով խնդիր ունենք։ Վերարտադրվում են։ Խնդիրը դրանց պահելն ու պահպանելն է։ Իսկ հենց այս է, որ մենք չենք կարողանում այդ ծրագրերով այնպես անենք, որ այդ տաղանդը, որը պատկիրավոր ասած մտնում է բուհական համակարգ, ինքը ցանկությունն է շարունակել եւ ըստ պրոդուկտ ստեղծել, հա, որպե՞ս կանոն կամ բացականա, այսքան ժամանակ է կորցնում եւ չի կարողանում իր պոտենցիալը կենսագործը սկսмаալ, այլ հատագույն դեպքն ենք ասում, մենք արտա, եւ սա արտագախտում են այլ երկներ կամ IT, այ IT լուծումների դաշտ են գնում եւ այլ։ Սա խնդիր է, բայց այս խնդիրը լուծելու համար մենք պետք է ընդհանրական, ա, տնտեսական կյանքի սփասարկման mass-ով իրականացնենք, խոսում եք նաեւ իսրայելի օրինակը, չէ՞։ Իսրայելի օրինակը, երբ որ մենք դիտարկում ենք կար ծրագիր, օրինակ Մարտունակ բանակ ստեղծել, կաթիլային ռոկման համակարգել, սրա համար ազգովի Իրականացվում էր ներդրումային գործիքներ, օրինակ, այսպես կոչված դայասպրա բոնդերի կամ սփյուրքից նաև գումարներ ներգրավելը, որը տեսանելի հստակ այս մեխանիզմի համար ամեն մեծ փողեր տալիս եւ սաoverline գործություն չէր։ Ամեն մեկ կարողանում էր նաեւ հետագայում համ եկամուց ստանալ համել կոնկրետ մի ծրագրային խնդիր լուծել։ Հիմա իմ ասածը ցենը, որ այս համատեքստում մենք այս տեսլականի գաղափարախոսությունը, խոսում ենք գիտությունը, կրթությունը երկուսն էլ կարեւոր է սրան տեղայնացնում տեխնոլոգիանը էլի կարևոր է սա փաթեթավորել եւ որպես ծրագրային ուղություն ներկայացնել եւ սրա մասով նաեւ հայցել օրինակ ինթուբ միջով մեր թյուրքի գործընկեր ինչպես իրական մասնակցություն, այսինքն մարդիկ, որոնք որ հետակերված են օրինակ Պատգիրա որ ասաց MT-ում, համըտեղն դաստալի համեր կարողանում են այդեղ գիտելիքներ ստեղաբար ուտ։ Նաև իրենց ֆինանսական աջակցությունը եւ դրա դիմաց ոչ թե սաoverline գործություն դիտարկել, այլ սա որպես բիզնես պրոյեկտ դիտարկել, որտեղ կներեք իմ կարծիքով մենք այս փորքի մասին շատ ենք խոսում բայց միշտ ակնկալում ենք, որ սփյուրքը պետք է լինիoverlineգորց։ Իմ կարծիքով ժամանակն է, որ մենք սփյուրքին պետք դիտար է դիտարկենք որպես գործընկեր, եւ գործընկեր է սա հենց այն հան, հանգամանքն է, որ այո, նա կարողանում է եւ եկամուտ ստանալ, եւ կարողանում է դրանով նպաստել իր տնտեսության հезերությունների աճին արևմարում վերջին 3 տարում դա անելու։ Անկեղծ ասեմ, ես չեմ ուզենա շատ բաներ քննարկել, բայց այս առումով աշխատանքները վստահաբար իրականացվում են, հիմա էլ իրականացվում են։ Միայն սա վերջի 3 տարում իրականացնելու ես հակառակ հարցը կտամ, իսկ ի՞նչ ներ խանգարում սանել 20 տարի, վերջի 20 տարի։ Ոչինչ չի խանգարում, չի արվել։ Իսկ կրթությունը մենք գիտենք, որ ինքը իր մեջ ամենաերկարաժամկետ ներդրումն է։ Կրթությունը 99 կրթությունը 92 թվականից սկսած այսպես համակտիկ ոչնչացվել։ Դե եթե համակտիկ մի բանը ոչնչացվել է, առնվազն շատ ժամանակ է պետք որ դու դրա հենասյունները կառուցես։ Հիմա Եվստեղ միայն ծախսը չի, որտեղ տեսեք, մենք եթե ֆորմալ առնայենք, նույն 2020 թվականի բյուջեն, 2019 թվականի բյուջեն մարդկային կապիտալը, որի մեջ նաև գիտություն կրթությունը, ամենամեծ չափով բյուջետային հատկացումներն են արել, սա իդեփ փաստը կարող է ցույցել, այսինքն այդ որ տոկոսով ասում են, եթե նայեն, առաջնահերթությունը ելել, բայց այ այդ նախոր նախքին ժամանակներ ես չեմ, իսկ չեմ սիրել նախքին բառը գիրառել, բայց եթե մենք այս ցանցումն այն է, որ այնպես չի, որ այս ապրանքը դրեցին, միанկամից հետագայում ինքը արդյունք է տալիս սա։ Զուգահեռ պետք է իրականացվի նաև ծրագրերի վերաիմաստավորում եւ հատկապես ներքա համատեքստում սրա սինխրոնացում ռազմա արդյունաբերության հետ, որը որ アルումը։ -որ Նա հիմա բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության նախարարությունը մեծ հաշվով նախագծեր անու, անում, որ կարողանում է օրինակ փորձում են ներգրավել այս պոտենցիալը կրթել, բայց սա այնպես չէ, որ ինչ այս տարի արեցիր հաջորդ տարի է սա թողունակություն ապահովեց շնորհակալություն հուսով եմ որ այդ վերայ իմաստավորում է այսպես ավելի առարկայական դառնա շուրշապելի այսպես կարողանանք շատ շուտ Սառումով կարծում եմ որ ժամանակն է որ անկախ քաղաքական հայաստանից մենք բոլորս պատասխանատու ենք մեր պետականության համար եւ ժամանակն է որ մենք այս վերացնդի տեսլականը ունենալով մտքում սկսենք ոչ միայն քննադատել ը բերելով օրինակ այդ ծեր ասած հնայի ցուցանիշները այլ իրական խնդիրներից խորքային խոսենք Ես փորձենք դրա մասով միասնական ջանքեր ներդնել, որպեսզի կարողանանք մեր սերունդներին ավելի լավ Հայաստան թողենք։ Շնորհակալություն, հիշեցնեմ, այսօր խոս զրուցում էինք ազգային ժողովի Իմքայլի խմբակցության պատգամավոր տնտեսական բլոկի ներկայացիչ խորհրդարանի Արտակ Մանուկյանի հետ, միանգամենեւ շնորհակալություն ժամանակ գտնելու համար եւ Յուրգալու համար։ Իսկ մենք շարունակենք մեր հանդիպումները բարբերաբար բարբերական զրույցներ եւ անպայման խոսենք բոլոր այն խնդիրներից, որոնք հուզում են մեր հասարակությանը առայժմ։